Բարձր ժողովուրդ ջան, այսօր ամսի 24-ն է։ Ես այս մի ամիսա Երևի մի 50 հատից ավել post եմ փռացել 700 հոգու, 1000 հոգու, բերով իմ ախպերների, բերով էս հրամանների մեջ կայնած։ Որ մեռա գորալով ազգային ժողովին, այս ամենաբարձր ամբիոնն է, արա, սաղը լսեք ինձ։ Այտենց ուժեղ տղեկ եք, ստեկ եք կայնեք։ Չեն պաշարում, հելեք դիս մաքրվեք, թող ուրիշները գան, այս տղեկի դիկունքին կայնեն, ասեմ իմացեք, սաղը դտե ազգային ժողովում։ Լսեք, այս տղեկը ոչ մի անուն ազգանուն, կուսակցություն, դաշիկ թկած ունեն սաղի վրեն, ոչ մեկի կոմիշ չեն։ Գիտեք ո՞նց է ինչ տանջանքով իս ձևով են կայնում գիշեր ցերեկ։ Պետք գաք, որ իմանաք։ Ազգային ժողովի պատգամավորի հետ էլ եք 340 ախպերներով հավաքվել, թե ից ծիխի տակից խոսակցություն մեսիջ են ուղարկել, որ խնդիրներ ունենք ստելուցելու։ Դուք հենա դե շարունակում եք իրար ուտեն։ Այս տղեկը էս լինյայում եք ժողովուրդի համար ստերա, լիքը ժողովուրդ կա, իրանց բերնով ձեզի բան եմ, լսե բան ունեմ ասելու, իմ անձը մի կոմ տնենք։ Հեռախոսով, հեռախոսի մեջ եք սաղորը, բայց հեռախոսով էտի ասելու բաներ չի։ Եթեք եք փռացեք, տեսեք ինչ ա։ Լցվել եք դե ազգային ժողով, յանի լավ տղա եք սաղդ խաղումը դրա բախտը ճարա։ Կռիվ ա սկսվում, ինչ ա սկսվում, ոչ մեկը չգիտենք, բայց սաղ սարի պես ժողովուրդ ջան, դուխները տեղը կայնացեն։ Սաղ, սաղ հավատացեք, այնes տղեկ են, որը տես տղեկ են չեն գտնի, բայց սաղին նեղացնում ենք հաթատ։ Էլեմ ասում ու զգուշացնում եմ, հեսա հավակներա։ Որ մեկը ուզում ալնի, ում կոմից ուզում ալնի, եկան մտան ես խրամատ, ես տղեկի խոսք եմ ասում, մենակ ես խրամատից են խոսալու, հանկարծ տեսնեքը չմտածի, դե իկ եղտը կարողա բերեք լծեք ես խրամատի մեջ, բեկի անուն ազգանուն տակ, բեկի կուսակցության անունը տակ, ըստ էս բաներ մորցեք չկա, ես տղեկը դրա համար են սաղ մնաց, հաթատ պահանջելու են, ու սաղ գիտեն ովքեր են ես ազգի արուն խմողները, ես տղեկը մենակ իրաց հիշողությանն են վստահում, ես կան տարի ինչ եղել ա, ոչ մեկ չի մոռացվե, ոչ ոչինչ չի մոռացվե, եսի զովաստերի մար չեմ ասում, կենթանիների մար եմ ասում, մեկ էլ ես որ ինչ աշտերը ստենում ա, դրան ենք հավատում ու պահանջելու ենք, խերտերը գլուխները թափեք, էլ եմ կրկնում, ամենաբարձր ամբիոնը ես խրամատն ա, պրոստը ես տղեկը դեմքով առաջ են կայնած, հետ չեն նայում ու չեն էլ նայելու, բայց նենց չի որ ինչը պահանջելը չեն պահանջելու։ Դե դավա, եթե ձեր ռազմուկը կելեք դուս արեք ազգային ժողովից։